Երեք դիմում եք գրել, երեք հայտարարել է այսօրվա ամսաթվով դիմում եք գրել պատգամավորական մանդատից հրաժարվելու, այո, պարոն Սիմոնյանը այսօր քվեարկել է մասնակցել միստին եւ դա իրավազրու եւ իրավական է։ Անկախ դրանից նա երբ է դիմում գրել, ասիկ այսօր եթե գրել է դիմումը, առնվազն 7 օր Արմեն Սիմոնյանը ազգային ժողովի պատգամավոր է եւ օգտվելու է պատգամավորի բոլոր իրավասություններից, իրավունքներից եւ պարտականություններից։ Եվ մենք այդպիսի շատ օրինակներ ունենք։ Ազգային ժողով կանոնակարգ օրենքը հնարավորություն չի տալիս պատգամավորի մանդատի հրաժարման դիմումից անմիջապես հետո նրան զրկել պատգամավորական մանդատից։ Ցանկացած պատգամավոր, ով որ գրում է պատգամավորական մանդատից հրաժարվելու դիմում, մուտքագրելուց առնվազն 7 օր նա դեռ մնում է ազգային ժողովի պատգամավոր, անկախ իր ցանկությունից եւ դիմումի բովանդակությունից։ Ընդհանրապես վերջերս Գրիգոր Ավալյանի հետ նման դեպք եղավ, ինքը գրեց դիմումը եւ մենք մի շաբաթ սպասեցինք, դա ոչ թե մեր ցանկությունը, դա կանոնակարգ օրենք էր։ Եղել են նաեւ դեպքեր, երբ որ պատգամավորը գրել է, այնուհետեւ մեկ շաբաթվա ընթացքում հետ է վերցրել դիմումը, եթե չեմ սխալվում, պարոն Տիգրան Ուրիխանյան այդպես վարվեց։ Այսինքն մենք ունեցել ենք բազմաթիվ նման օրինակներ, եւ այո, Ալեն Սիմոնյանի այսօրվա միստին մասնակցելը իրավական է, եւ Ալեն Սիմոնյանը առաջիկա 7 օրվա ընթացքում հանդիսանելու է ազգային ժողովի պատգամավոր, եւ միայն 7 օր անց, եթե նա նոր դիմում չբերի, որ ինքը մնում է պատգամավոր, նոր Արաբաբլոյանը օրենքով սահմանված կարգով կդատարեցնի Ալեն Սիմոնյանի պատգամավորական լիազորությունները։ Մի շաբաթ հաշվեք, նոր մի շաբաթ հետո Ալեն, ասենք առաջիկա մեկ շաբաթվա ընթացքում Ալեն Սիմոնյան անազգանով պատգամավոր մենք ունենալու ենք, անկախ իմ կամքից, Բաբլոյանի կամքից եւ պարոն Սիմոնյանի կամքից։ Պարոն Շարմազանը ես իրավաբան չեմ, ավականու հետ կապված դիմեք կամ Երևանի քաղաքապետան կամ իրավաբաններին։ Ես ազգային ժողովի նախագահի տեղակալն եմ, ասում եմ, որ պատգամավորը, եթե պատգամավորական մանդատից հրաժարվելու դիմում է ներկայացնում եւ հաջորդ օրը գալիս ամիստի ու քվեարկում, ինքը դրա իրավունքը ունի։ Ալեն Սիմոնյանի դիմումը այսօր է մուտքագրվել, այսօր ամսի 23-ն։ Նոր ամսի 39-ին, նոր մինչեւ ամսի 30-ը ներառյալ ինքը ազգային ժողովի պատգամավոր է։ Իսկ ո՞նց եք վերաբերվում Տարոն Մարգարյանի պաշտոնանկության հետ կապված այս ամբողջ պատմությունները։ Տարոն Մարգարյանը ընտրված քաղաքապետ է եւ Տարոն Մարգարյանին ձայն են տվել 70%-ից ավելի քաղաքացիներ, երևանցիներ։ Մամուլում այսօր հրապարակումներ կային Գաղտնի հանրապետական խմբակցության ավականու, հա, Գաղտնի եթե հանդիպումների մասին, այսինքն կա փաստորեն նման գործընթաց քաղաքական հարթության մեջ գնում է, թե կուս պայմանավորվածություններ ձեռք բերելու մակարդակով կամ ամենայն դեպքում մի ուրակարգում ես հրաժարականի հարց չեմ լսել, եւ ես իմ անձնական կարծիքը հետեւյալն է, որ յուրաքանչյուր տեղական ինքնակառավարման մարմինի ներկայացուցիչ, ով որ ընտրվել է ժողովրդի կողմից, պետք է իրականացնի իր օրենսդրական օրենքով վերապահված գործողությունը, եւ առնվազն իմ համար անակնկալ է, որ վարչապետ Փաշինյանը Դարենան 26-ից ասում է, որ ինքը դատական համակարգին չի միջամտելու, բայց միջամտում է կամ օրենսդրի կամ թիմի աշխատանքներին։ Ինչքան իրավունք ունի դատական համակարգին միջամտել, այդքան էլ իրավունք ունի թիմերին միջամտել։ Վարչապետն ասում է, որ Տարոն Մարգարյանը անդրագեղձիկներով է ընտրվել։ Գիտեք, ես էլ կարող եմ շատ բան ասել շատերի մասին, եթե կամ փաստել խնդրում եմ։ Այդ ձայնագրությունը, որը հայկական ժամանակի դրամատիկ ցանկ է, ըստ ձայնագրության նա իր ենթակա, այսինքն հայկական ավականո անդամների հետ հանդիպում ունեցել, մտավախություն հայտնել, որ հանկարծ չլինեն դավաճաններ, ովքեր կմիանան իրեն պաշտոնականելու, հա, ստորագրության, ու նաև նա դիտարկում է տարբերակ, որ տարբերակներից մեկը իրեն պաշտոնականելու, մտնել քաղաքապետարան, ստուգումներ սկսել, քրեական գործեր հարուցել, դուք ինչ եք կարծում, կա նման ռիսկ, նա արել են այնպիսի ճաշաններ, որոնք կարող են պաշտոնականության պատճառ։ Ես կարող եմ ասել, որ Տարոն Մարգարյանը բավականին հաջող քաղաքապետ է։ Եվ ես պատրի եմ ունեցել երկու անգամ գլխավորել նախընտրական շտաբը և տեսել եմ, թե ինչ մեջ ժողովրդականություն է վարում Տարոն Մարգարյանը։ Այսինքն բացառում եք քրեական գործերի հետ լինիալ։ Ես որևէ բան չեմ կարող բացառել կամ չբացառել, ես չեմ այն պաշտոնյան, որ պետք է խոսի քրեական գործերից։ Ես ասացի, որպես Երևանի բնակիչ, որը դեֆակտո ապրում է նաև Երևան քաղաքում, որը նաև շփում է ժողովրդի հետ, կարող եմ ասել, Տարոն Մարգարյանը ընտրվել է ժողովրդի կողմից Երևանի քաղաքապետ 70% ավելցանով, եւ Տարոն Մարգարյանը կլինի Արավերդի քաղաքապետը կլինի, ես չգիտեմ, Վանաձորինը կլինի, թե Կապանինը կլինի, թե Աբովյանինը կլինի, թե չգիտեմ այլ քաղաքի քաղաքապետ, եթե մարդիկ դիմեն
դա տեղական ինքնակառավարման մարմին է եւ մենք պետք է օրենքով սահմանված կարգով պաշտպանենք ինչպես լրագողների, այնպես էլ տեղական ինքնակառավարման մարմինների ընդդիմության այլախոհի իրավունքները։ Սա է խնդիրը։ Սա դուք պետք է առաջինը բարձրացնեք, որ չի կարող ուզում ա վարչապետ լինի, ուզում ա նախագահ լինի, ուզում ա նախարար լինի, չի կարող ստիպել որևէ մեկին որևէ քայլ անել, եթե ինքը, եթե չի գտնվել, որ նա անօրինականություն է։ Իսկ մնացած ձայնագրություն կա, ձայնագրություն չկա, չեմ պատասխանում ձայնագրությունների մասին խոսել։